անգիտության ձեր խավարը չեղքելով փորձ եմ անում ելնել առանց քերծվելու, բայց մենությունն ավելի է թանձրանում, հոգուս վրա լերտ-լերտ դառնում, մաղձանում։ Գիտեմ, թե ինչ հույսեր եք փայում, սակայն զուր եք անմխիթար ինձ նայում, հայացքներից ձեր ծածուկ ու բազմադեմ մարդու սիրտը լափին տալիս ու խառնում։ Կարեկցող եք դուք ձևանում, սակայն հարմար մի պահի կզրկեք ինձ աչքերից գիշակիր ներվայրենի, խնջույք կանեք հոգեհացի իմ ցեսին, հո առաջին անգամը չէ, դեմ առնում եմ ձեր պեսին։ 1000 երես աստարված, դաբաղված է ձեր կաշին, սակայն չունեմ չնչին վախ դիմակներից այդ զազիր, զիքաչ գիտեմ, որ ոչ քաջը, ոչ էլ արդարը երբեք կարիք չունի դիմակի, ահից եք դուք ծպտվել։ Դե ինչ եկեք, ուր եք չքվում հանց տեսիլ, անզեն եմ ես, ոչ էլ դև եմ ոխերիմ, հատու խոսքն է զենքս միակ մտերիմ, այդ է պատճառը սակայն, որ անհաղթ եմ, անվախճան է կյանքը իմ։